Okay, շախ։ Ով եթե ինչ որ տնային չեք ուղարկում, այդ տնայինը կարաք ուղարկեք հաջորդ դասին կամ գոնե ունեք։ Ատի լիքը օգուտ է տալի էլի։ Եկեք խոսենք, այսօր որոշեցինք իրականում մտածում ենք այս կլասեի թեման, քանի որ բոլոր դասերի եք գնացել, կլասների թեման պարզ առնելու, բայց երևի կարիք կա մի քիչ էլ խորանանք։ Ինչ-որ մեկը հիշում է անցած դասից, շաբաթ օրվա դասից, ինչ ենք խոսացել կլասների մասին։ Հա, կարաս մինչև էդ էլ հարցնես ինչ ագելով։ Ես որ անցնում եմ։ Բայց դու էլ պետք է պատասխանես հարցին։ Հա, բայց ես որ անցնում եմ, մենք որ անցնում ենք ավելի ճիշտ։ Մեզ միշտ ասում են բան class որ գրում ենք, and public class main-ը որ կա քո։ Այդ դրա վերևը class են գրում, այդ public class main-ի տակը ֆունկցիա են գրում, իսկ public static void main-ի տակ պրոստը ծրագրերն են գրում, էլի։ Սրա վերևից class գրես։ Հա։ Yani class-ը սրա վրից գրես։ Իրական class-ը вообще առանձին ֆայլի մեջ են գրում։ Ժող կարակ դրան է ուշադիրել եք։ Եթե ասենք, չգիտեմ, երկու հատիկ class-ը, խոսքի ես triangle demo ես անձամբ sense բան չի անի, այսինքն կունենայի մի հատ առանձին class triangle demo առանձին ֆայլի մեջ, ու կունենայի առանձին ֆայլի մեջ triangle class, որը պարունակում է խոսքի լոգիկան։ Okay, այս էլ պարունակում է run-ի լոգիկան։ Այսինքն, երբ որ դուք կոդ եք գրում, պատկերացրեք, որ դուք այդ ձեր կոդի կտորը, այն կտորը, որը ոնց որ իրանից ինչ-որ ֆունկցիոնալ է ներկայացնում, այդ ֆայլը, ասենք, տալու եք ինչ-որ մեկը իր մոտ աշխատացնի։ Այդ որ խոսքի console-ում դուք գրում եք ինչ-որ բաներ, scanner-ով կարդում եք դրա հիման վրա գործողություն եք անում, պատկերացրեք, դա տալու եք ինչ-որ մեկը անի։ Այսինքն դուք ավելի հարմար է տենց վերևը կամ առանձին ֆայլ։ Ախպեր, էսի C++ չի, որ դու չկարնաս վերևը կամ չկարնաս օրինակ ներքևը գրես կամ main-ից հետո ֆունկցիա հայտարես։ Պրոստը C++-ում է տենց, ասենք, եթե դու ստրուկտուրա ունես, առանձին ֆայլի մեջ ես, չէ՞ գրում։ Որ լավ, в общем, ինչ որ է։ Կապ չունի վերևն ես, որտեղ ուզում ես գրի, հələ որ։ Այսա որ ֆունկցիաներն է, փոփոխականներն է։ Կարաս մի հատ ֆունկցիա գրես, մի հատ փոփոխական, մի հատ է ֆունկցիա։ Հայտարարումը։ Բայց sense փորձի կլասեն էս պայս, որ ամենավերևից լինի իմպորտները գրած, մի ֆայլի մեջ մի հատիկ կլաս լինի գրած, այդ կլասի ամենաառաջի տողերը լինի գրած իր փոփոխականները, դրանից ներքև լինի իր մեթոդները, ինչ հերթականությամբ ուզում ես, հələ որ արա։ Լսում եմ։ Շիչի այստեղ չենք կարող մի անգամից triangle-ը գրենք վերևը class triangle-ի մեջ։ Դա կոնստրուկտորը չէ սարքած։ Այստեղ static point մենք։ Չենք կարող մի անգամից գրենք static point մենք հավասար new point մեջ է արժեքն տանք։ Ստեղ այսինքն point-ով ստանենք, հա։ Հա, գրած point մեկը հավասար new point։ Ահա։ Դա չենք կարող մի անգամից վերևը գրենք static point մեկը հավասար new point։ Դրա վերևը։ Հա, հավասար է new point, բայց իր մեջի x-y-ը մեկը պետք է դու 0-ով դնես, չէ՞, որովհետև դու իրան ստանում ես կոնստրուկտորով։ Այսինքն դա կոնստրուկտորի մեջ էլ տակի մեջ պիտի գրենք։ Ինչ է դա։ Դա вообще, հա, բայց պետք է գրես էլի կոնստրուկտորի մեջ, նայ, եթե քո ասածով գրեիր, սենց էր լինելու։ Class triangle, հա։ Ստեղ խոսքի ունենա static point 1 Ստեղ խոսքի այս սրան հիմա ասում ես վերագրես new point, չէ՞ մի անգամից։ Հիմա ստեղից ստանալու ես double x1, double y1, չէ՞։ Հիմա պետք է ասես point 1 at x1-ը, x-ը հավասար է x1, չէ՞։ Մեկը այս գործը դու անում ես, հնա կարաս տե անես։
Իմ կարծիքով Էդգարի սխալը ստեղ այն է, որ ինքը ստատիկ է սրանք սարքել, էսի բերումա խնդրի։ Ասենք մի քանի հատ որ օբյեկտ սարքեք, new անեք, կերևա էլ ինչի մասին է խոսքը։ Ջան։ Ստատիկ չդի սարքի։ Այս սրանք պետք է ստատիկ չլինեն, ես ինք դուսը խոսում ախպեր։ Ու բնականաբար իրանց հետ ասոցացվող մեթոդներն էլ արդեն պետք է ստատիկ չլինեն։ Ստատիկային է, որ կլասի անունով կարելի չէ կանչենք։ Հա, որ ինքը կլասին է պատկանում։ Давай. Կարայր։ Default-ը կներես, default արժեքը։ Ինչա։ Խոսքի այն double x1-ը հավասար է խոսքի 10։ Հա, էլի դու արժեքը 10 0-ով գրես։ Եթե մենք էդի գրենք բոլորին ինչ-որ սկզբնական արժեքներ կան։ Այսինքն իրան ոնց կանչեմ, ուզում եմ ոչ մի փոփոխական չտամ, մի հատ կամ երկու հատ կամ, չգիտեմ, տարբեր ձևի տամ։ Ինքը բոլորի համար կոնստրուկտոր է, չէ՞ դառնալու։ Հա, բայց այդ դեպքում դու այդ կոնստրուկտորը պետք է 0-ով գրես։ Նայ խոսքի դու կարաս ունենաս խոսքի այս կոնստրուկտոր։ Շախ կոնստրուկտորներին ծանոթ եք, մարդ կա, որ կոնստրուկտորը իր համար անհասկանալի բան է։ Հա։ Ուրիշ։ Ինձ թվում էր ավելի շատ մարդ է ասելու, հա։ Լավ, տարկել քո հարցին պատասխանեմ ու թեման էլ միանգամից կոնստրուկտորներից կսկսենք։ Default-ը որ դու ես տալի արժեքը, հա։ Default-ը հա պատկի ասա հիմա որ մարդը կարող է triangle-ը սարքում, չի ուզում x1 y1 տա, ես կարամ խոսքից դե default այս point-ը սարքելուց խոսքից տեղ ասեմ 0-0-ով սարքի այս point-ը, եթե մարդը ուզած x1 x2-ը տա, այդ դեպքում x1 x2-ը կդնեմ այս point-ի x y-ը։ x1 y1-ը։ Շնչագիր։ Կոնստրուկտորը կապված հիմա մենակ բանի բառ է, ոչ լրիվ հասկացած է DC։ Այդ DC-ը հենց այդ է ուզում գրեի, ոբշի։ Տարջանն է, սենց էր ելնելու քո ասածը։ Այսի, եթե ենթադրենք մի հատ point-ը triangle-ի մեջ, այսի կարող է լինել քո default արժեքի գրելու տեղը։ Դու կունենաս կոնստրուկտոր, որը ոչի պարամետր չի ստանում, առհասարակ։ Ու դու իրան ասում ես, որ կկանչես այն մյուս կոնստրուկտորը, որը ստանում է այդ պարամետրերը, բայց արդեն դու 0-ով արժեքները կտաս, օրինակ 0-0։ Այս կոնստրուկտորը, ով որ կանչեց, այս կոնստրուկտորը ինքը իրանով կկանչի մյուս կոնստրուկտորը ու իր այս double x1 double y1-ի տեղը կդնի 0-ներ հենց։ Եթե այս դահատը կոնստրուկտորը որ կա, իր պարամետրերը որ ենք ստանում, հենց իրաց կողքը գրեմ հավասար է ինչ-որ հատի։ Դաշ չես կարա, էդի C++-ի կայֆ է կարծում։ Չէ, ախպեր, դաշ չես կարա, Java-ն չունի տես բան։ Տալիս է, խոսքի փոփոխականներին բոլորին տենց արժեքներ է տալի դեպքում։ Ու ինքը default կոնստրուկտորը էլի համարվում։ Հա, Java-ն չունի տես բան։ Էդի լավ բան է, բայց Java-ն չունի։ Լավ տարբերակ չէ՞ ոչ։ Լավ բան ախպեր։ Պրոստո Java-ն չկա տես բան, չգիտեմ։ Շի դժվար է պրոստո այդ տես բանը իմպլեմենտ անել կոմպիլյատորի մակարդակով։ Լավ, ժող ստատիկից ով կասի նախ ստատիկը ինչ է։ Ստատիկը, որ պատկանում է այդ կլասների, կանչելուց կլասի անունով են կանչում, ոչ թե կլասի փոփոխականով։ Շատ լավ է։ Ոնց ես որոշում կլասի փոփոխականը կամ մեթոդը կլինի ստատիկ, թե չէ ստատիկ։ Ստատիկը սկզբից, եթե Չէ, դու ես չէ գրող այդ ստատիկ բառը։ Նայում ես կլասիդ, ասենք մտածում ես դա ստատիկ կլինի, թե չլինի։ Ոնց ես որոշում։ Եթե կոնկրետ մեր, ասենք, այդ կետի համար օրինակ, եթե մեզ պետք է կետի կոորդինատները գտնող ֆունկցիա, դա ավելի հարմար է ոչ ստատիկ, որ կոնկրետ այդ փոփոխականի համար կանչենք։ Գար դու ինչ էիր ասում։ Եթե ինչ-որ արժեք ես տալիս մեթոդին, այդ դեպքում ինքը արդեն ստատիկ չի կարող։
մեթոդին արժեք եմ տալի, խոսքի ունեմ public void foo մեթոդը, որը ստանում է int a։ Այս foo-ն կարա սենց լինի, կաշխատի սենց, ստատիկ չի։ Կաշխատի։ Void է, բայց դրա համար կաշխատի էլի։ Սենց չի աշխատի։ Իսկ եթե void չլինի, օրինակ int լինի, Բայց Չէ, սենց չի աշխատի։ սա արբեց ստատ չնա։ խի պետք է ստատիկ լիներ։ Դե main օբյեկտ պիտի սարքես։ Խի եմ main-ի օբյեկտ սարքում։ Ժախ տարոնը ասում է, որ այսի compile չի լինի, մարդկա որ մտածում է այսի compile-ը ալնում։ Այսի compile-ը ալնում։ Այսի compile-ը ալնում։ Մի րոպե, չէ, ոչ մի բան չես օգնում մեջ։ Դատարկ մեթոդ է։ Դա կանամ sense գրեմ։ Չէ, return չի կարող void-ի։ Void-ի Չէ, բայց պետք է լինի, չէ, աշխատել համար օբյեկտը Error չի Խի։ կարող void ֆունկցիա կարող void։ Այս օբյեկտ պետք չի սարքել։ Ինչ պետք չի սարքել։ Եթե ստատիկ ենք գրում, իր աշխատելու համար Աշխատես, չէ։ բան պետք չի, օբյեկտ պետք չի։ Ահա։ Main class-ի պաստանը օբյեկտ սարքենք, ու այդ օբյեկտով կանչենք։ Հիմա մի հատ կոդի վրա կգնաս։ Հիմա եթե ստատիկը ներ, պետք է աշխատել, չէ։ Fun ստատիկը լիներ, Չէ, մեթոդը։ fun, էսի, Մեթոդը։ sense լիներ։ Դա իր կլասի մեջ ես կհաշվում։ Ինչ որ մեկը կարա ձևակերպի ինչ։ Լավ, եկեք sense։ Static նշանակում է, որ ինքը պատկանում է կլասին, չէ՞։ Եթե ինքը պատկանում է կլասին, նո այս դեպքում չի պատկանում կլասին։ Եթե ինքը չի պատկանում է ոչ թե կլասին, այլ instance-ին, այս դեպքում fun պատկանում է main class-ի exemplar-ին, instance-ին։ Այսինքն պետք է main-ը new անենք, որ նոր կարողանանք վրան foo կանչենք։ Խիստ տեղ չի աշխատում էդի։ Երբ որ կոմպիլյատորը ինչ որ ֆունկցիայի կանչատենում, ինքը նայում է, եթե ֆունկցիան ստատիկ է, չէ, առաջնահերթության հարց չի ստեղ։ Երբ որ ինքը տենում է, կոմպիլյատորը տենում է, որ ֆունկցիան ստատիկ է, ինքը դեմից ավելացնում է կլասի անուն։ Այսինքն, եթե fun ստատիկ լիներ, ինքը սենց էր անելու։ Main մեծատառով get foo էր կանչելու։ Okay, երբ որ տենում է, որ այդ մեթոդը ստատիկ չի, ինքը ասում է, okay, ես this-ի վրա պետք է իրեն կանչեմ։ Ով է this-ը։ Տրամաբանական հարց է առաջանում։ This-ը n օբյեկտն է, որի վրա աշխատում է n ֆունկցիան, որի մեջից ուզում ես fun կանչես։ Այս դեպքում main-ը։ Բայց քանի որ main-ը ինքը իրանով ստատիկ է, ինքը այս this-ը չունի։ Ու դրա համար կոմպիլյատորը ասում է, ես չեմ կարող քո fun կանչեմ, որտեղ ինձ դրա համար օբյեկտ է պետք, բայց ես չունեմ այդ օբյեկտը։ This-ից բացի, եթե մենք ուզում ենք հենց մեր կոնկրետ մենք ասենք, որ օբյեկտի վրա ես աշխատելու, ասում ենք նախ main տիպի օբյեկտ պետք է սարքենք։ Իսկ this-ի տեղը կաս main դրես։ Ու this-ի տեղը main ենք գրում։ Ասում ենք կոնկրետ main-ի վրա fun աշխատացրա։ Այս դեպքում խնդիր չի առաջանա այլևս։ Եթե այս մեթոդն է ստատիկ չլներ, main-ը ստատիկ չլներ, main-ը չի կարա ստատիկ չլինի, եթե դա հենց Java-ի main-ն է, բայց եթե պատկերացնենք, էսի պրոստո մեթոդ է ինչ որ։ Այս դեպքում սա կաշխատի, որովհետև main-ը ինքը իրանով չստատիկ լինելով ունի իր մեջ this։ Այսինքն main-ը ով որ կանչել է, այս main մեթոդը, ինքը կանչել է ինչ որ օբյեկտի վրա, ինքը իր մոտ new-ը արել ու կանչել է այդ օբյեկտի վրա, ու հետևաբար այդ նույն օբյեկտի վրա էլ կկանչվի fun։ Okay? Շատ կոպիտ ասած, պատկերացրեք ստե կա մի հատ երրորդ մեթոդ, ասենք public static void main, էսի իսկական main-ն է։ Ստեղ մեկը ասել է new main, վրան կանչել է main։ Որտե՞ղ վերևին է։ Էսի գալիս է վերևի main-ի մեջ։ Անիմաստ գործողություն է։ Անիմաստ գործողություն ես զուտ ցույց էի տալի ստատիկի, չստատիկի իմաստը։
Ստատիկի չի։ Static մեթոդները overload չեն լինում։ Overload լինում են, բայց ասի overloading չէր։ Էսի compile Ստատիկը compile կլներ։ Ստատիկը overload Ինքը նայում է Static overload-ի վաղ, էդի compile չէր լինի։ Զուտ compile չէր լինի։ Բայց դա overloading-ի պատճառով չի, հա։ Չէ, զուտ որտեվ երկու հատ մեթոդ ունես նույն բաներով, անունով ու արգումենտների քանակով։ Դա սաղ նույնն են։ Overloading-ը այնա, որ դրանից մեկը կոնե տարբերվում է։ Այսօր overloading-ից է կխոսենք։ Երևի, եթե հասցնենք։ Վերջի տողը ախպեր գրել մետ main-ի օբյեկտ եմ սարքել ու վրան main ֆունկցիան եմ կանչա։ Այսի համարժեքը նրան, որ գրեի main հոսքի my main-ը հավասարա new main, ուստա ասեի my main get main։ Պրոստը դու հետո էդի չես հարաճավ։ Այն նախորդ գրածով, հա։ Okay։ Եկեք կոնստրուկտորներ все-таки ասեմ մի երկու բառով։ Եկեք ասում եմ հարցնել մեթոդը ֆունկցիայից ինչու է տարբերվում։ Ֆունկցիան մեթոդը էդի չստատիկ ֆունկցիան է։ Ֆունկցիան էդի այն է, ինչ որ գրած է ստատիկով։ Ֆունկցիան ստատիկովն է։ Հա։ Համաստատիկով։ Էդի ոչ թե ֆունկցիան գաղափար է։ Մեթոդը էդի կոնկրետ այն ֆունկցիան է, որը չստատիկ է։ Առանց ստատիկի է հայտարարված։ Որովհետև ինքը աշխատում է ինչ-որ կոնտեքստի հետ։ Այսա կասեմ։ Լավ, եկեք հələ որ այս main class-ը main.java-ն մի կողմ դնենք։ Մենք մեր class-ն ենք սարքում։ Բայց դե լավ օրինակ չի։ Computer class-ն ենք սարքում։ Ինչ-որ բաներ ասեք, որը նկարագրում է computer օբյեկտը։ Այսինքն ես փորձում եմ computer օբյեկտը իմ պատկերացրածը համակարգչին հասկացնեմ։ Ինչ-որ ֆիլդեր պետք է ունենամ բնականաբար։ Օրինակի համար պրոցեսորի բանը, չէ՞, ֆիրման։ Էդի կարա լինի string processor type կամ name կամ version խոսքի։ Չէ, լավ name։ Okay, ուրիշ։ Հələ որ կլասա, որի մեջ պրոստը ֆիլդերով փորձում եմ նկարագրեմ այդ օբյեկտը։ Okay. Int secondary memory։ Օրինակ էս 3 հատ է։ Հիմա ոնց ենք այս computer օբյեկտը սարքում։ Գնալու ենք մեր main-ի մեջ։ Ասենք computer comp-ը հավասար է new computer։ Այսի ինչ որ computer կլասի մեջ կլաս բառը չես գրել, առաջ աշխատի էլի։ Չեմ գրեմ։ Merci։ Okay, computer-ը սարքեցինք։ Հիմա ուզում եմ computer-ի խոսքի RAM-ը դնեմ օրինակ 16 GB։ Դրա համար պետք է կետով ասեմ, ասի հավասարա 16-ի, չէ՞։ Ու սրապես այն երկու ֆիլդն էլ, այսինքն պրոցեսորի անունը, մեկ էլ բանը, քանի GB հիշողություն ունի երկրորդական։ Հիմա դրա տեղը, որ դա տենց չանենք, շատ հարմար կլներ, որ քանի որ այս new computer կոչեցյալը փակագծերով, այսինքն ինքը ինչ-որ տիպի մեթոդ է, որը արգումենտներ է ստանում։ Լավ կլներ, որ ես հենց այստեղ էլ գրեի խոսքի
գրեի Intel 12700K, հետո գրեի RAM-ը օրինակ 16 GB, հետո խոսքի գրեի storage-ը 1024 GB։ Օրինակի համար ինձ sense էսի հարմարության հարցը ավելի շատ։ Էսի կոչմա ոնց որ կոնստրուկտորով մենք սկզբնարժեքավորում ենք մեր կլասը։ Իրա ֆիլդերը ինչ որ արժեքների ենք դնում։ Դրա համար մամաս պետքա որ այս կոնստրուկտորը լինի վերցնի 3 հատ ֆիլդ ու ճիշտ դնի ամեն մեկը հերթականությամբ։ Կոնստրուկտոր սարքելու համար գրում ենք կլասի անունը ու կլոր փակագծեր։ Այս կոնստրուկտորը հատուկ տես մեթոդ է, ասենց ասած, որի return type-ը ու իր անունը համընկնում են։ Այսինքն computer-ը փաստացի վերադարձնում է հենց computer տիպի օբյեկտ ու իր անունն էլ հենց computer-ը։ Okay, միտքը բարձ էր։ Դա չէ։ Ասա մի բան։ Իրա մեջ թվարկում ենք ֆիլդերը։ Ուրեմն այս կոմպյուտերի մեջի ֆիլդերը այս կլասի մեջի ֆիլդերից անկախ են, չէ՞։ Մենք նորից Այս կոմպյուտերի մեջ դու ֆիլդեր կգծիր, string proc, interam։ Այս վերևի string processor name interam Այսա DC պահը կասեմ։ Դրանք առանձին են ու հենց իմաստը է դա որ դու դրսից ստանում ես ինչ որ առանձին բան ու իրան վերագրում ես քո կլասի օբյեկտ բանին, փոփոխականներին։ Հիմա նայեք ժողովուրդ, ստեսախ չոտքի է, փաստացի։ Բացի այս RAM-ից, այս RAM-ը ու այս RAM-ը նույն անուն ունեն։ Հիմա ոնց ասեմ Java-ին, որ ես ուզում եմ որ այս RAM-ի մեջ դնես այս RAM-ի արժեքը։ Դրա համար ասում ենք this։ Ով է այս this-ը։ Շուտ մեկը։ Էդի կոնկրետ n օբյեկտն է, որը հեսա պետք է սարքվի։ Հենց այդ մի հատիկի համար դու ասում ես իր RAM-ը կդնես կոնստրուկտորով եկած RAM-ը։ Իսկ եթե this-ի փոխարեն ես գրեմ computer get RAM հավասար Ստեղ։ Եթե մեծատառով ես գրում ես կլասի անունը գրում ես, Java-ն կմտածի, որ էսի ստատիկ փոփոխական է։ Բայց ինքը ստատիկ չի։ Բայց եթե փոփոխականները ստատիկ են, նույն ձևի this-ով ես կարող չէ՞ դիտում թե This-ով չես։ Ախպեր ստատիկ նշանակում է, որ նայեք։ Եկեք ինչ նկարչություն անենք, էլի։ Չթվում է սրա կարիքը կա все-таки։ Հա, ռեկորդը միացրել եմ։ Որը մտածեցի մոռացել եմ այս կամերայի ռեկորդինգը միացնեմ, հետո հիշեցի, որ ես չեմ միացնողը։ Էսի ստեյքն է։ Էսի հիփն է։ Ու եկեք երրորդն էլ նկարեմ։ Այս երրորդի մասին էլ ենք խոսացել, ինքը կոչվում է permgen։ Ստեղ էսի սրա մասին խոսացել ենք, երբ որ pool-ից ենք խոսում։ String pool-ը պահվում է այս permgen-ում։ Պատկերացեք ծրագիրը այն վաղ ասում ենք բաժանված է երկու memory-ի, stack ու heap։ Հիմա իրական երրորդն էլ է շատ կարևոր, permgen-ը կոչվում։ Permgen-ի իմաստը խիա permgen կոչվում, permanent բառը անգլերենից թարգմանված նշանակում է բան հավերժ, permanent։ Խիա կոչվում հավերժ, որովհետև n մարդը sense ասած n բանը, որը մաքրում է մեր heap-ի մեջի օբյեկտն է, որտեղ եթե heap-ի մեջի օբյեկտներ չմաքրես, memory տիտոգվի կպրծնի, դա լավ չի։ Ինչ որ մեկը գալիս սրանք մաքրում է։ Garbage collector են դրան ասում։
այդ garbage collector-ը չի մաքրում permanent generation-ի մեջի ոչ մի բանը։ Ու permanent generation-ում ինչ որ բանը հայտնվելու համար, դա հատուկ օպերացիա է։ Դա դուք ձեռքով չեք կարող ինչ որ կարող կոդի կտոր գրեք, որի հետևանքով ինչ որ բան կգնա permanent generation, բայց դա դուք չեք դրա տերը, ասենց ասած։ Okay։ Հիմա sperm գենում բացի փուլերից կա նաև class-ի definition-ների տեղեր։ Այսինքն, երբ որ մենք ունենք խոսքի computer class-ը, իր նկարագրությունը դրվում է sperm գենում, որ ինքը ունի մի հատ string, մի հատ int ու մի հատ int։ Metaspace-ն է։ Խեմ metaspace ասում, որտեղ ինքը պարունակում է meta ինֆորմացիա, հավելյալ ինֆորմացիա։ Okay, երկու անունն էլ օգտագործվում է։ Հիմա նայեք, S-ի class-ի definition-ն է, այսինքն class-ի հայտարարությունն է։ Okay, class-ի հայտարարությունը կարող մի հատի կլինի։ S-րա միջոցով, երբ որ դուք new եք անում, Java-ն գալի նայում է, okay, սրա մեջ S class-ի մեջ որ new են անում, կա մի հատ string, երկու հատ int։ Ուրեմն իր համար պետքա 8 byte տեղ զբաղացնեմ բանի համար, reference-ի համար, string-ի համար, 4 byte էլ ամեն int-ի համար։ Okay։ Այդքանը պարզ էր, S-րա իմաստը պարզ էր։ Ահա։ Հիմա Давай։ Համայրա։ Ну, հա։ Ինքը էդի մաքրում, այսինքն անկած նրանից էս perm գենի մեջ ինչ կա, ինքը չի մաքրում։ Perm գենի մեջինը չի կարա reference չունենա, որովհետև perm գենի բոլոր պարունակությունը դու չես manage անում, դու չես new անողը, okay։ Այսինքն Java-ն այդ garbage collector-ը քո համար են սարքել, փաստացի, որ դու ամեն անգամ խոսքի ֆունկցիա բրծնելուց չգրես delete ու բան անես։ Հա, օրինակ այդտեղ ջնջում ես։ Սրա վրա class loader-ը, որը իրեն load-էլ է։ Ախպեր շատ ենք խորանում, հաստատ charge-ի։ Կարան է սիտուացիա լինի, որ այդ referer չլինի, ինչ-որ կոդը փոխելու արդյունքում, այդ referer Լավ, okay, class-ի definition-ը load-էլ ես։ Սրանով միլիոն հատ օբյեկտ սարքեցիր, ինչ որ պայից ասենք վրի reference-ը կորավ, չի կարա դες բան լինի, բայց կորավ խոսքի class-ը, ասենք մաքրվավ։ Իմաստը որն է, եթե դու կարող ես նորից new անես իրան։ Եթե new արեցիր, դա ուժը երկու հատ գործողություն է։ Մի հատ պետք է class-ը load անի memory մեջ, այստեղ դնի այդ class-ը, հետո նոր գնա heap-ում new անի։ Անիմաստ գործողություն, խի ես մաքրում։ Նույն ձևի string pool-ը, խի ես string pool-ը մաքրում, իմաստ չկա։ String pool-ի հենց իմաստը այն է, որ դու թազա օբյեկտներ քիչ սարքես։ Լավ ժող։ Հիմա S-րա իմաստը պարզ էր, S-րանով ընդհանրապես կոմպիլյատորը, նո JVM-ի runtime-ը հասկանում է ինչ չափի տեղ պետքա ձեզ heap-ում հատկացնի։ Նո պլյուս մինուսով դա հələ կխոսենք դրա մասին։ Հիմա նայեք, S-ի հենց class-ն է, որ ասում ենք static, օրինակ փոփոխականը static է, այդ նշանակում է, որ ինքը պատկանում է այս սրան, ոչ թե սրան։ Միտքը պարզ էր։ Ահա։ Այսինքն, քանի որ սրանից գոյություն ունի ընդամենը մի հատիկ, այդ field-ն էլ է մի հատիկ։ Այսինքն, եթե խոսքի գրենք, որ մեր այս int-ը static է, իր արժեքը ով որ տվեց, մնացած բոլորը մեծատառով այս class-ի այս field-ին, որ փորձեն access ստանան, իրենք բոլորը նույն արժեքն են տենալու։ Նույն ձևի էլ ֆունկցիան։ Հիմա նայեք, եթե ֆունկցիան static է, պատկերացեք static է, ում հետ պետք է ինքը աշխատի։ Փաստացի այս heap-ի օբյեկտը չկա։ Հələ ոչ մի բան new չեն կարել, heap-ը դատար կա լրիվ։ Սա ջնջիչն է կգտնեմ, այ։ Heap-ը չկա, այս class-ին պատկանող մի հատ x ունենք, որը 7 է, մեկ էլ մի հատ static ֆունկցիա ունենք, որը այս class-ի հետ ասենք գործ անում։ Ոնց պետք է անի այդ գործը, եթե instance-ը չկա։ Լավագույն դեպքում ինքը կարող է օգտագործի static փոփոխականները։ Okay, ջան։ Հիմա որ դու triangle-ի field-երը գրել ես static, իրենք փաստացի այստեղի field-եր էին։ Դրա համար քո օբյեկտը new անելը անիմաստ է, որտեղ դու heap-ում օբյեկտ ես սարքում,
որը փաստացի ոչ մի չստատիկ field չունի։ Ու այդ այն ինչ որ տվել ես որ պետք է գա այստեղ դրվի, ինքը իրականում գալի է այս արժեքներին էր վերագրվում։ Միտքը պարզ էր։ Այսինքն կան գերագույն գաղափարի ստատիկները, ստատիկ ֆունկցիաները կարելի է օգտագործել n կլասներում, այսինքն n կլասում ունենալ օրինակ ստատիկ ֆունկցիա, որը փաստացի փոփոխական չունի, կամ այդ փոփոխականով ինչ որ կոնտեքստ չի որոշում, որում այդ ֆունկցիան պետք է աշխատի։ Այս միտքն էր պարզ։ Մարդկամ այս միտքը պարզ չէր։ Նորից կրկնեմ կամ ուրիշ ձև ասեմ։ Եթե մեր կլասը չունի ֆիլդեր, այսինքն ինքը նախատեսված չի նյու անելու համար, իր մեջի ֆունկցիաները կարող լինեն ստատիկ, որտեղ այդ դեպքում այդ ֆունկցիաները կաշխատեն իրենց արգումենտի հետ։ Օրինակի համար integer get bit count Սկզբի միտքը ասացի, որ եթե քո օբյեկտը չի պարունակում ինչ-որ արժեք կամ այդ արժեքը չի մասնակցելու քո ֆունկցիայի execution-ի վաղտ, քո ֆունկցիան կարող լինի ստատիկ։ Օրինակի համար integer get bit count-ը ինքը աշխատում է մենակ իր input արգումենտի հետ։ Դրա համար իմաստ չկա integer-ի օբյեկտ սարքել, որ այս ֆունկցիան կանչվի n թվի վրա, որը դրսից է տալու։ Okay? Կամ ասենք այդ փոփոխականները որոնք այդ կլասը հավաշ փոփոխական, որոնք երկրի որակի շահառուտան ոչ չի փոփոխ։ Հա, խոսքի։ Հա, շատ լավ օրինակ է։ Օրինակ եթե, չգիտեմ, բանը գծեք, երկիր մոլորակը փորձեք որպես օբյեկտ բնութագրեք, իր մեջ մի հատ final static փոփոխական կարող լինի, որը հենց բանն է, շառավիղն է։ Խի static, որովհետև դրանից պետք չի ամեն instance-ը ունենա իր static բանը շառավիղը, որտեղ դա մեկը մի հատ է, մեկը իր արժեքը չի փոխվում։ Լավ։ Հարցեր։ Եթե արժեքը չի փոխվում ու ինքը ստատիկ է, իրանով սարքած օբյեկտը կարա է արժեքը օգտագործել։ Ումով սարքած օբյեկտը։ Հա։ Դու քո կլասի մեջից կարաս նայեք, խնդիրը առաջանում է այն ժամանակ, երբ որ փորձում եք ստատիկ կոնտեքստից, չստատիկ ինչ-որ բան օգտագործեք։ Օրինակ, ստատիկ կոնտեքստից, main ֆունկցիայից, կանչես ֆունկցիա, որը ստատիկ չի, այսինքն իր համար ինչ-որ heap-ում բան է պետք, օբյեկտ է պետք, որ այդ ֆունկցիան կարողանաս աշխատացնես ու աշխատացնես հենց իր վրա։ Էդի խնդրի է բերում, որովհետև չկա հələ այդ, կարա չլինի, չէ, այդ օբյեկտը։ Իսկ հակառակը օքեյ է, որովհետև դու heap-ի օբյեկտ ունես, ստատիկ ֆունկցիաները ասում ես, որ այս կլասի վրա կկանչես, ստատիկ ֆունկցիաները երբեք խնդիր չեն տալի։ Instance ֆունկցիաներն ասում ես կոնկրետ այս instance-ի վրա կկանչես։ Կարամ կոդով էլ ցույց տամ։ Լավ։ Հա։ Այդ մեթոդը էլ, նայ, եթե դու խոսքի մեթոդի անունը լավ ընտրես, այդ մեթոդի անունից ուժը կարա հետևի ինքը ստատիկ է, թե չէ։ Ну, տրամաբանորեն։ Ինչ է չասեցի։ Եկեք այս DC պահը փորձենք հասկանանք։ Ով է այս DC-ը։
Եկեք էսի սարքեմ total RAM, այսինքն ինչքան RAM ունենք ու ինչքան RAM օգտագործած է։ Այստեղից պետք է total RAM-ին վերագրենք RAM։ Հիմա այս turn on-ի ժամանակ, երբ որ կոմպը միացնում ենք, իր RAM-ը լցվում է։ Այսինքն RAM used-ը, այստեղ կարամ օրինակ էսի default արժեքա տար։ RAM used-ը կարամ դնեմ 0 by default։ Հիմա RAM used-ը ասում եմ, որ դառնում է խոսքի, չգիտեմ, 3 GB։ Այս RAM used-ը ով է։ Ոնց է Java-ն հասկանում, որ այս RAM used անունով փոփոխականին պետք է վերագրի 3։ Գնում դեմից this-ը ավելացնում։ Միշտ է this-ը ավելացնում։ Հիմա ով է այս this-ը։ Խի ստեղ էլ ինքը հայտնվեց։ Բոլոր մեթոդները, որոնք չունեն static modifier-ը իրենց վրա, առաջի արգումենտով միշտ ստանում են այդ կլասի տիպը։ Այսինքն այս դեպքում ստանում է computer տիպի this անունով փոփոխական։ Ու այս this-ը հենց այն this-ն է, որի վրա մենք ասում ենք կոնկրետ ինչ-որ մեկը computer-ը new է արել, ու այդ computer-ի օբյեկտը մեզ փոխանցել է։ Ու երբ որ մենք ասում ենք RAM used-ին վերագրի 3, ինքը դառնում է disk at RAM used-ին վերագրի 3, իսկ this-ը արդեն այն օբյեկտին է վերաբերվում, որի վրա որ կանչվել է մեր այս մեթոդը։ Որ օրինակի համար որ այստեղ գրեմ comp get turn on այս հենց comp-ը պատկերացեք դառնում է sense բան turn on ու ստեղ գալիս է comp-ը այսինքն ես կանչում եմ մեթոդ ու ասում եմ որ քո կոնտեքստը որում դու կաշխատես կլինի այս իմ օբյեկտը այս օբյեկտս okay այս instance-ը, այս exemplar-ը։ Okay։ Հարցեր։ Բայց sense չեն, չէ՞ գրում։ Ստեպտի պարտադիր ասես comp։ Այդ եմ էլի ասում։ Այն DC պահը Այս մեջ comp ինքը տենց հասկանում։ Բայց մենք գրում ենք comp get turn on հակագծերի մեջ բան չէ, այսպես։ Մենք sense ենք գրում, ինքը տենց է հասկանում։ Մենք որ sense գրում ենք, ինքը այս comp-ը փոխանցում է որպես առաջի արգումենտ։ Կստացի նկատեցիք, որ տարբեր ֆայլերի մեջ եմ գրել, իրենց դաժե իրար ինչ-որ տենց հատուկ ձևի կպցնել պետք չի։ Այս է դե ուզում հարցնել։ Այդ ասենք լրիվ ուրիշ տեղ որ գրեինք, ոչ թե Լրիվ ուրիշ տեղ գրելու դեպքում պետք կլներ import անել։ Քանի որ իրենք նույն directory-ի մեջ են, նույն folder-ի, ինչ են ասում հայերեն։ Նույն pap-ի մեջ են, բայց pap-կեն է հայերեն չի։ В общем, քանի որ իրենք նույն folder-ի մեջ են, Java-ն կարում է Java-ն նայ որ սկզբից class է օգտագործում։ Ինչերի։ Եթե private գրենք ինքը կհասկանար, կգտներ այդ մեթոդը, կտենար որ private-ը ու այդ դրա համար չէր թողի։ Ոչ թե չէր գտնի։ Java-ն որ տենում է դու class ես օգտագործել, մտ նայում է այդ add ֆայլի մեջ class-ը կա թե չէ, եթե չի գտնում, մտը նայում է այդ folder-ի մեջ գոյություն ունի այդ class-ը թե չէ, ինչ որ մի հատ ֆայլ, որտեղ այդ class-ը կա։ Ու մեր դեպքում դա computer.java-ն էր։ Եթե այդտեղ էլ չլինի, արդեն կասի, չգիտեմ ախպեր, պետք է import անես։ Բայց ես գրել եմ նույն directory-ի մեջ, так что okay։ Այս main Java-ն, այս էլ computer Java-ն։ Եկեք method overloading-ից է խոսանք։ Այս this-երի պահը պարզ էր, հաստատ ճոխ։ Էսի շատ կարևոր բան է։ Ինչով method overloading։ Եկեք constructor overloading-ը սկզբից ասեմ։ Այս կոնստրուկտորները this
փոփոխականի միջոցով կարանք իրար կպցնենք։ Ասենք մենք ունենք մի հատ կոմպյուտերի ինչ են ասում կոնստրուկտոր, որը մենակ RAM-ը ստանում։ Մնացածը ասենք ինչ-որ default արժեքներ պետք է լինի։ Այդ դեպքում կարանք ասենք disk total RAM-ին ու խոսքի processor name-ին վերագրեմ ինչ-որ խոսքի, չգիտեմ, default արժեք է AMD Ryzen։ Okay։ Այսինքն ես ձեռքով ասում եմ, եթե այս կոնստրուկտորը մարդը կանչի օբյեկտ սարքելուց, այդ օբյեկտի համար ես կդնեմ total RAM-ը իր user-ի տված արժեքը, մնացածը ես ինքս եմ որոշում ինչ կդնեմ։ Օրինակ ես ուզում եմ այս երկու արժեքը։ Այս հիմա պատկերացեք մի հատ բան եմ սարքում, կոնստրուկտոր եմ սարքում, որը ստանում է մենակ processor name-ը։ Նույն ձևի պետք է գրեմ processor name-ը հավասար է proc, RAM-ը հավասար է ինչ-որ default արժեք, secondary memory-ն հավասար է ինչ-որ արժեք, default։ Դրա տեղը Java-ն մեզ հնարավորություն է տրամադրում, որ կոնստրուկտորները իրար կպցնենք this-ի միջոցով։ Ոնց է դա արվում։ Կարանք գրենք prosto this, ստեղ տանք Իստում Ryzen բառը սխալ եմ գրում։ Ինչ արեցի, ես ասում եմ այս կոնստրուկտորի մեջից կկանչես այն կոնստրուկտորը, որը ստանում է 3 հատիկ պարամետր, string, int ու int։ Ու իր այն արժեքները, որոնք ես պետք է տայի, այսինքն default արժեքները, ես հենց hard code եմ անում կոդիս մեջ։ Այն, որը պետք է փոխանցվեր դրսից, փոխանցում եմ այդ հաջորդ կոնստրուկտորին։ Okay, այս կոնստրուկտորը կանչելուց, այսինքն եթե ինչ-որ մեկը իր կոդի մեջ գրի new computer ու խոսքի տա մեջը մենակ թիվ, այս թիվը ես կհասկանամ որպես RAM ու այս կոնստրուկտորի մեջից կկանչեմ այն կոնստրուկտորը, որը բոլոր արժեքները set անում։ Իրան փոխանցելով այն արժեքները, որոնք ինձ չեն տվել, ես ինքս կգրեմ։ Okay։ Այսի կոչվում է constructor chaining։ Եթե մի օր ծանոթը կրաստվի, իմանաք։ Այդ դիսով դու օբյեկտ ես հասարակում, որին է այս դիսը պատկերացրել է այն դիսի հետ ընդ շատ կապ չունի։ Այսի իրական հարմարությունը։ Այն դիսը, որի մասին ես խոսում եի, այդ դիսը ոնց ասեմ։ Ինչի համար։ Ախպեր, այս դիսը ընդամենը գրելա ձև ասենց պատկերացրա։ Գրում ես այս դիսով կարող ես կոնստրուկտորի մեջից ուրիշ կոնստրուկտոր կանչես։ Փաստացի, երբ որ կոնստրուկտորի տողերի վրա, ասենք կոնստրուկտորի հոսքի ստեղ գրեմ system.out.println-ը, այստեղ այս տողի վրա, system.out.println-ը 8-րդ տողի վրա, hello օբյեկտը սարքված չի, ինքը memory-ում կա, բայց իր այս փոխականները սկզբն արժեքավորված չեն։ Իրենք ինչ-որ default արժեքներ ունեն, Java-ն էլ է մեր տեղը default արժեքներ դնում։ Եկեք հələ փորձենք։ Ասենք հələ օբյեկտը սարքված չի, ես ուզում եմ processor name-ը տպեմ։ Տեսակ, ինչ արեցի։ Այսա։ Այստեղ ասում եմ computer comp-ը computer։ Ոստեղ տալիս եմ մենակ RAM-ը, որ կանչի այդ մի արգումենտով կոնստրուկտորը։ Իրական կոնստրուկտորները մենակ արգումենտների քանակից ու տիպերից են ջոգում, որ կոնստրուկտորը պետք է կանչվի։ Այսի overloading-ի ժամանակ կասեմ ավելի կոնկրետ ոնց ալնում։
կլասն եմ նյուարը մի արգումենտ ստացող կոնստրուկտորի միջոցով։ Տենց կարաս մի անես, մեջը որ թիվ գրես, ինքը կկանչի, հա, այդ անունով կոնստրուկտորը։ Կոնստրուկտորի Հա, էլի կոնստրուկտորի անունը չի փոխվում։ Կոնստրուկտորը միշտ ունի քո կլասի անունը։ Պրոստը դու իրան տալիս ես պարամետր, ինքը ըստ դրա ջոգում է։ Մենք գնում նայում ենք ինչ կոնստրուկտորներ կա, խոսքի ստեվորն է, կա երկու հատիկ կոնստրուկտոր, մեկը ստանում է string int, մյուսը ստանում է int։ Հիմա ես իրան մի հատիկ int եմ տվել, ինքը կգնա կկանչի այս կոնստրուկտորը, որտեղ մի հատ int-ով մենակ էսի կարա կանչի։ Overloading-ն է, չէ՞։ Դա կոնստրուկտոր overloading-ն է։ Մնայք compile եմ անում։ Ու ստանում եմ error։ Որտեղ սահմանափակում կա ըստ this-ի վրա, այս this-ով մի կոնստրուկտորից ուրիշ կոնստրուկտոր կանչելու վրա սահմանափակում կա։ Այս կանչը պետք է միշտ առաջի տողը լինի կոնստրուկտորի մեջ։ Եթե մի կոնստրուկտորից ուզում ենք ուրիշ կոնստրուկտոր կանչենք, այդ կանչը պետք է լինի առաջինը։ Խի, որովհետև ենթադրվում է, որ այս տողի վրա նոր կանչվելու է այն կոնստրուկտորը, որը պետք է օբյեկտը վերջնական initialize անի։ Այսինքն օբյեկտի ֆիլդերը դնի։ Okay, ու եթե մինչև այդ ինչ-որ բան են գրում, ենթադրվում է, որ ինքը հələ մինչև վերջ սարքած չի։ Okay։ Հարց։ Այսինքն դու դե պետք է լիներ որը չտա։ Դա պետք է լիներ առաջի տողում։ Այս this-ը պետք է լիներ առաջի տողում։ Այսինքն։ Բայց մենք մեր հարցի պատասխանը ոնց որ մեկա չենք ստանում, կարամ չէ սենց գրեմ։ Այս դեպքում խնդիր պետք է չառաջանա։ Ես ուզում եմ այս processor name-ը պրոստը իմանամ ինչ արժեք ունի։ Չէ, բայց սենց պետք է չէ, հայարդ կտա։ Այսինքն այդ կոնստրուկտորը սարքին ենք, հենց այս կոնստրուկտորը։ Ինքը ստանում է թիվ։ Ահա։ Ու չէ, ես վերադարձնում processor-ը։ Նայ, կոնստրուկտորը ինչա տրամաբանական հարց է կոնստրուկտորը ինչա վերադարձնում։ Արի սենց հարց տամ քեզ։ Որ գրեմ խոսքի string sun հավասար new string։ Այս new string-ը ինչա վերադարձնում ինձ։ Այսի։ Եսի օբյեկտ են սարքում։ Ահա։ Արժեքը տալիս ենք այդ մեջի գրել։ Ինչ տիպի օբյեկտ է։ String տիպի օբյեկտ։ Այս դեպքում էլ computer տիպի օբյեկտ է քեզ վերադարձնում։ Դրա համար, քանի որ քո կոնստրուկտորի return type-ը միշտ հենց class-ը տա, չէ՞։ Ու իր անունն էլ պետք է բռնի քո class-ի հետ, որտեղ դու ասում ես new ու class-ի անունը։ Դրա համար իր ոնց նկատեցիք, ինքը return type չունի։ Ինքը ունի մենակ անուն։ Return type-ը պետք է նույն բանը լինի, չի կարող ուրիշ բան։ Եթե ուրիշ բան եղավ, հատ կոպիտ ասած կարելի է ունենալ խոսքի sense բան։ Էսի computer տիպի օբյեկտ վերադարձնող computer անունով մեթոդ է։ Էսի compile չի լինում։ Ու կարելի է ունենալ computer անունով create computer method, որը արդեն սարքում է կոնստրուկտոր, ու էսի լրիվ սարքում է class, ու էսի լրիվ legal հայտարարություն է։ Այս մեկը compile չի լինի, որտեղ կասի կոնստրուկտորը ուզում սարքես, բայց ինչ-որ բան ավել ես տալի։ Ինչ։ Այն օբյեկտի կանչը ունենի, կոնստրուկտորի մեջ ինտերնետի դեպի processor-ն չի տալիս պրոստը։ Որովհետև մենք ինչ ուտած չունենք։ Այս սրա էտես։ Այն առաջանալ։ Հա։
Բայց ինչ որ բան կտպի, չէ՞ все-таки։ Ժող լավ վերադառնալով մեր հարցին։ Շոր default արժեքներ պետք է լինեն, չէ՞, Java-ն string-ի default արժեքը որն է։ Թե դատարկ string-ը։ Reference-ը, չէ՞։ Բա int-ի default արժեքը որն է։ Այդ էլ 0-ն է։ Հա, պրիմիտիվները default արժեքներ ունեն, թվայինների համար էդի 0-ն է, բուլյանի համար էդի false-ն է։ Չարը թվային տիպ է։ Default արժեքը չարը։ Ինչ։ Հա, default-ը 0 է։ Ինչ։ Հա, կա ախպեր։ Դա կարաս իրենք Հա, в общем 0 է ախպեր։ Կարամ դասից հետո ցույց տամ։ Ոնց կարաս նայես char-ի default արժեքը, որ ինքը քեզ սիմվոլ չտպի։ Okay, լավ, այս default, հա, ու այդ value type-երի համար, այսինքն primitive-ների համար default արժեքները 0, false, մեկ էլ բան են 0 ու double-ների համար։ Ու իսկ բաների համար, reference type-երի համար, դա null-ն է։ Այսինքն, եթե օրինակ integer ունենանք, integer-ի default արժեքը ինչ կլինի։ Թե 0։ Reference type-ը, չէ՞։ Okay, շատ լավ է։ Դե եկեք modifier-ներից է խոսանք, որ տենց է։ Կարող է ուզում եք դասամիջոց անենք։ Կելեք դասամիջոց անենք։ Մենք անց 20 ենք սկսել, ոնց որ մի ժամ անցավ։ Կելեք 5-10 րոպե դասամիջոց անենք ու էլի շարունակենք։ Եկեք հələ որ մեթոդների օրինակով նայենք էդի։ Կամ չէ, մեթոդների օրինակով չնայենք էդի։ Access modifier-ները։ Մատ triangle class եմ սարքել, էսի ձեր տնայինի class-ն է։ Հիմա endpoint-ները հաշվելուց, բանանելուց, բանաձեի մեջ քառակուսիներ կա, չէ՞։ Լիքը թվեր պետքա քառակուսի բարձրացնել, չէ՞։ Հիմա պատկերացրեք, որ այդ քառակուսի բարձրացնելը, օրինակ լավ, եկեք sense գրենք, public խոսքի int double վերադարձնող distance ֆունկցիա ստանում է point p1 point p2 այս ֆունկցիան դրսից օգտագործելու համար է այսինքն ես ակնկալում եմ որ իմ class-ը ինչ որ մեկը new կանի իրականում էսի կարող static ֆունկցիա լիներ լավ եկեք static-ով առաջ գնանք Ասա triangle չի լինի, կլինի point utils Okay, point utils class-ը այն class-ն է, որը նախատեսված չի new անելու համար, չնայած եւ կարաք new անեք, բայց նախատեսված չի դրա համար, ինքը ունի մենակ static մեթոդներ։ Հիմա այս static մեթոդներից մեկը, դա distance-ն է, որին երկուատիկ point ենք տալի, ինքը վերադարձնում է իրենց միջև հեռավորությունը։ Եկեք հիմա գրեմ պրոստը return եկեք լավ գրեմ mat.sqrt x p2.x minus p1.x p1.y Okay, հիմա բոլորին պարզած թե ինչա գրած։
square-ը կարակ ենթադրեք ստեղից ինչա։ Square-ը մի հատ ֆունկցիա է, որը մեզ վերադարձնում է լավ double։ Հա, ինքը պրոստը այդ ինչ-որ մի իր արգումենտը բարձրացնում է քառակուսի, այսինքն ստանում է խոսքի double 2b squared ու return անում 2b squared անգամ 2b squared Okay. Կատենամտած մեթոդ կա, հա, Չէ, ես հենց նոր գրեցի։ հա, սիմացիա կա արդեն, ապա ցույց տալու։ Հիմա խի եմ ասի ցույց տալի։ Այս դեպքում point utils-ը ոչ մեկ չի ակնկալի, որ point utils կլասի վրա կլինի մի հատ square method։ Օգտագործողը point utils-ի կմտածի, որ այս կլասում հավաքված են բոլոր n մեթոդները, որոնք point-ի հետ ինչ-որ գործ են անում, բայց ոչ թիվ են բարձրացնում քառակուսի։ Այսինքն, այս square-ը, square ֆունկցիան, մեր ներքին օգտագործման համար է։ Ներքին օգտագործման համար նախատեսված բոլոր ֆունկցիաները եւ փոփոխականները ունեն sense private անով modifier։ Այսի նշանակում է, որ դրսից ոչ մեկ սա չի կարող կանչի։ Դրսից ասելով նկատի ունեմ s կլասից դուրս։ Այսինքն սա օրինակ point utils get square ոչ մեկ չի կարող անի։ Okay, s-ի կոչվում է access modifier։ Եթե տեսակ s մեկը public է, s-ի private է։ Ոնց ենք որոշելու, ով կարող ասի ոնց ենք որոշելու, որը դնենք public, որը դնենք private։ Որը որ մեզ պետք է դասից դուրս օգտագործել։ Որը static չի, իմաստ չունի, որը private է։ Որի որ դրսից access չպիտի ունենա, private-ին է։ Static-ի վրա խի իմաստ չկա private դնել։ Դրսից կարաս իրան կլասային օգտագործել։ Տվյալի, եթե կլասի մեջ ոչ static մեթոդ է, ու իրան private գրել, օբյեկտի վրա չկարողացի։ Կլասից դուրս իրան չնայեցին։ Դու պրոստը այդ մեթոդը ախպեր static չstatic-ը որոշում ամենակ n դու այդ ֆունկցիայի մեջ dis-ը կունենաս թե չէ։ Եթե static-ը դու dis-ը չունես, բայց եթե օրինակ static չի ու դու dis ունես, դու այդ dis-ով, նայ, խոսքի պատկերացա սենց։ Private void foo ունես, հետո public void bar։ Կարամ ասեմ foo։ Հա, Խի հա կամ խի չէ։ որտեվ կլասի մեջ է։ Բայց private է, չէ։ Private նշանակում է կլասից դուրս չեն կարող։ Այդ մեջ Ահա։ Կլասի մեջ իրեն կարաս օգտագործես։ Ուզում ես կարամ static էլ գրեմ։ Զուտ երկուսն է պետք է static գրեմ։ Բայց օգտագործել կարաս։ Բայց նա որ օգտագործենք static-ով չպիտի սկզբից կլասի անունը գրենք։ Իմաստը չպիտի գրենք point։ Ախպեր, եթե դու foo ես գրում, Java-ն կոդը կջոգի դու static-ի հետս, թե դու չես կարաս դա չstatic բանին ասես ջոգիր։ Եթե դու ինչ-որ չstatic բանին ես ուզում ես նայ 12-րդ տողի վրա ինչ կարա գրած լինի Java-ի տեսանկյունից։ Ստեղ գրած է ինչ-որ բան, որը կամ կանչած է ինչ-որ օբյեկտի վրա, կամ ոչ մի օբյեկտի վրա կանչած չի, քանի որ static context-ում են գտնվում, ինքը կջոգի, որ էդի ինչ-որ ֆունկցիա է, որը գտնում է հենց այս կլասի մեջ։ Կլասին պատկանող static ֆունկցիա։ Ստե չի կարա այս, նայ, ստե չի կարա գրած լինի այսպես։ Եթե foo-ն այս տեսք ունի, 12-րդ տողի վրա կոմպիլյատորը երբեք չի մտածի, որ գրած է այս foo-ն։ Ну, կմտածի, բայց քեզ արդեն error կտա, զուտ։ Okay։ Ժող ավելի լավ տարբերակներ ասցիք այդ public private-ի հարցի վերաբերյալ, ավելի հեշտ ձև ասեմ, ու էդի տես լավ ճիշտ ծրագիր գրելու ձևն է։ Եթե ինչ-որ բանը կարա լինի private, դրեք իրան private։ Ցանկացած կլասի member-ն է էդի փոփոխականներն են ու ֆունկցիաները, մեթոդները։ Պետք է լինեն մաքսիմալ ցածր հասանելիության modifier-ով, եթե հնարավոր է private։ Եթե private-ը շատ բան է, այսինքն կլասից դուրս մի երկու տեղ էլ պետք է օգտագործեք, դրա համար էլ modifier-ներ կա,
Մեկը կոչվում է protected, Դա default է։ մյուսը package private։ Մեկ ասում են default։ Դա երբ որ ոչ մի բան չեն գրում։ Ու այս ծերից է public-ն է։ Okay։ Այսինքն private-ից մի քիչ վերև package private-ն է, հետո protected-ը ու public-ը։ Որ ոչ մի բան չեն գրում, ինքը compiler-ը package private-ը գրում։ Այո, Հա։ private-ն էր, որ Դրա համար բառ չկա պրոստը։ folder-ի մեջ էր, չէ՞, կարելի փոխել։ Folder Java-ի տեսանկյունից դա կոչվում է package։ Դրա համար է package private։ Մենակ այդ package-ի ներսում կարաք իրան օգտագործեք։ Օրինակի համար point utils class-ը կարա լինի բան utils package-ի մեջ։ Utils-ի մեջ կարա լինի point utils, կարա լինի triangle utils, string utils, այդ դրանց ներքին օգտագործման համար կարաք ինչ-որ ֆունկցիաներ սարքեք, որոնք package private են։ Ու այդ բանի package-ի մեջ class-երը կարան իրար մեջ կանչեն այդ ֆունկցիան։ Ասենք ուրիշ խոսքի string utils-ից կարաք ասեք point utils get, ասենք package private method։ Բայց այդ package-ից դուրս ոչ մեկ չի կարա բան access ստանա ձեր մեթոդին։ Protected-ի մասին եք խոսենք, երբ որ ժառանգականություն ասնենք, հələ հաստատ շուտ է։ Public-ը։ Public-ը ցանկացած տեղից հասանելի է։ Այսինքն ես ինչ-որ լրիվ ուրիշ ֆայլի մեջ ծրագրի ունեմ, կամ ուրիշ ֆայլի մեջ մեթոդ կանչեմ։ Այս import-ը դրանց։ Հա, պրոստը պետք է import անես։ Որ import անեմ, մենակ package private է։ Եթե import անես package private-ով ինչ-որ բան, չես կարողանա իրեն օգտագործես։ Փորձենք։ Եկեք օրինակ գրենք։ Օրինակ void foo։ Եկեք գրեմ package 1 Օրալով։ Այս է օգտագործող կլասն է իրան։ Կամ եկեք օգտագործող կլասը պետք չի։ Հենց Նայեք, հիմա մենք գտնում ենք modifiers folder-ի մեջ, որը իր մեջ ունի package 1 անունով folder ու իր մեջ ունի package private utils.java class-ը։ Եկեք մի հատ կարևոր բան ստեղ դզեմ։ Այստեղ պետքա իրան ասենք ինքը ինչ package-ում է գտնում։ Ինքը գտնում է package 1 package-ում։
ու ստեղ սարքում ենք օրինակ մեր main get Java-ն ասում ենք import արա package 1-ի բանը package private utils-ը Ստեղ ասում ենք package private utils get foo Այս main-ը դնեմ package-ի մեջ ու հետո root-ից compile կանենք Այդ դեպքում պետք է ստեղ էլ ասեմ modifiers get package 1 Այսինքն սենց տեսք ունենք այս modifiers-ը այն է ինչ որ ես հենց նոր սարքեցի Հիմա ասում եմ Java-ց անենք main get Java-ն Սխալ եմ գրա ունը package private utils package 1 does not exist Շոր բան սխալ եմ գրում իրակալով Դղի չտենում Ահա public չի Package private utils Package çıktı ki ortası. Get of tam ha Get of չեմ տվա Ոնց որ slash է։ Որտեղ Java-ն։ main Java-ում Չէ, որտեղ։ Ստեղ։ Հա։ Ստեղ պրոստը main Հա, բանի վաղ, չէ։ Երբ որ դու Java-ց ես անում, դու Java-ցին տալիս ես քո source file-ի location-ը։ Location-ը քո բանն է, ինչ են ասում, քո օպերացիոն համակարգի վրի location-ի սիստեման է։ Երբ որ դու ասում ես Java, այսինքն JVM-ով ուզում ես run անես, այդ ժամանակ ասում ես get-երով, որտեղ արդեն դու ասում ես խոսում ես JVM-ին հասկացնելու համար։ Իսկ JVM-ը հասկանում է package-ներ։ Բայց Java-ին file source-ը տալուց directly ստացի որ դու ասում ես ինչ է ինքը compile-ը։ Get Java file-ը չէ։ Այդ ինչ package-ն է ուղղում։ Եթե ինքը package-ն է։ Դու Java file-ը իրան տալիս ես, որ ինքը այդ file-ը կարդա compile անի, չէ՞։ Երբ որ դու իրան ուզում ես file տված լինես, ասենց ասած դու քո օպերացիոն համակարգի path ես տալի։ Խի, նայ, Java-ն շատ իրական այդքան է ապորնի չի գրած, բայց ինքը մեկա ֆայլի հետ է աշխատում։ Նայ, որ help-ն ես, ասում է source files։ Source file-ը, вообще եթե դու file ես ասում,
ոչ թե class խոսքի, դու ուրեմն խոսում ես քո օպերացիոն համակարգի ֆայլերի մասին։ Այսինքն իրանց պետքա slash-ով բաժանես, որ քո օպերացիոն համակարգը տերմինալը օրինակի համար հասկանա, որ դու այս ֆայլն ես ուզում տաս այս ծրագրին որպես արգումենտ։ Էդի բլիկ խոսանք ախպեր։ Պրոստը հիշացրամ։ Նայ, ասում է foo is not public in package private utils cannot be accessed from outside package։ Package-ից դուրս չես կարա իրեն կանչես։ Այս package private utils-ը դրած է package 1-ում, իսկ main get Java-ն դրած է package 1-ի մակարդակի վրա, այսինքն package 1-ից դուրս։ Okay։ Ու այդ modifier-ն է նաև վերաբերում են փոփոխականներին։ Նույն ձևով փոփոխականները կանել են protected, package private կամ public։ Հիմա ոնց որ նույն տրամաբանությամբ էլ փոփոխականներն ենք որոշում իրենք ինչ modifier կունենան, բայց սովորաբար առաջնորդվում են OOP-ի պրինցիպներից մեկով, OOP-ի պրինցիպներից մեկի անունը էնկապսուլյացիա է։ Էնկապսուլյացիայի իմաստը այն է, որ ցանկացած ոք օգտագործելու համար քո փոփոխականը, քո կլասի, քո ինստանսի փոփոխականը պետք է դա անի ինչ-որ մեթոդի միջոցով, ոչ թե գրի պատկերացեք այդ computer class-ը թեկուզ Մարդը չպետք է կարողանա ասի conf get total RAM։ Սրան վերագրել 5, որտեվ ասվում է, յանի կարելի է սրան սենց անել ու տիպը շատ վատ կլինի, դրա համար պետք է ասենք առանձին մեթոդ լինի set total RAM։ Ու իրան տաս դու քո արժեքը ու այս մեթոդը տանի իրան դնի ճիշտ փոփոխականի մեջ։ Հիմա այդ set total RAM մեթոդն էլ պետք է լինի private, որ այս մեթոդը պետք է public լինի, փոփոխականը պետք է private լինի, որ փոփոխականին այսպես չկարանա ինչ-որ, ասենք RAM-ը -1 դնելը լավ չի, չէ՞։ Արժեք չի։ Բայց մեթոդը public է, ես կարող եմ մեթոդի, այսքի կարող եմ դες մեթոդին կանչեմ, բայց չեն կարող արժեք փոխել։ Ոնց է դա։ Չհասկացա ինչ ես ասում, արի գրեմ, դու ասա։ Total RAM չէ։ Եթե public է լինում, достуp ունենա։ Հա, թող ունենան։ Դու չես ուզում, որ մարդիկ չկարանան քո արժեքը փոփոխեն։ Դու ուզում ես, որ իրանք դա անեն քո ասած ձևով, ըստ լոգիկայի, ու այդ լոգիկան ուզում ես դու սահմանես։ Ասա սպասի ասել գրեմ։ Այսի մեզ պետք չի։ Բախակերները ոնց են անում։ Ինչ է։ Փակ մեթոդ, փակ բաները կանգնում, փակ։ Սենց որ ունես ոնց որ իդեալական սիստեմ է, էլի, որ դրանք կարդում ես, սովորում ես, նայում ես, ասես եթե նորմալ գրածած ծրագրն է, հակերն ինչ պետք է անի, բայց անում չէ։ Դե հակերն է, вообще-то մարդկային սխալի վրա են աշխատում, բայց կոնկրետ այս դեպքում ես կարամ հիմա Java-ի կոդի մեջից private method կանչեմ, այնտեղ որտեղ պետք է ինքը չկանչվեր։ Այդ reflection-ով են անում։ Էդի ինտրիգան է, որ շարունակեք գալ դասի։ Հիմա նայեք, իմ ասածը այն էր, որ ըստ ինկապսուլյացիայի պետք է total RAM փոփոխականը ունենա private modifier-ը, որ իրան դրսից նախ ոչ մեկ չկարողանա get-ով set անի։ Որտեվ get-ով set անելուց ով ինչ ուզես կդնի։ Նույն տիպի փոփոխական։ Ու ես ասում եմ, որ ուզում եմ ունենամ public void set total RAM մեթոդը, որը ստանում է մի հատ int total RAM։ Ու ես ասում եմ dc total RAM-ին վերագրել total RAM։ Հիմա սրա առավելությունը ինչումն է,
նախ սրա հետ ինչ-որ հարց կա, 8-րդ տողը ինչ-որ մեկին հասկանալի է։ Շատ լավ է։ Իսկ ում հասկանալի չի։ Այսի ավել լավ է։ Հիմա նայեք, այս սաղ իմաստենն է, որ ես օրինակի համար ստեղ կարամ գրեմ, թե ոնց եմ ես ակնկալում, որ սա այդ կարվի այդ արժեքը։ Օրինակի համար կարամ ստուգեմ total RAM-ը մեծա հավասար մեծա 0-ից խոսքի։ Առանց RAM-ի կոմպել չկա։ Հակառակ դեպքում ես կարամ վերագրեմ խոսքի ինչ-որ default արժեք, օրինակի համար 7 խոսքի կամ 6։ Լավ, այսինքն եթե մարդը ուզեցավ միտումն է, որ ձեր կոդը փչացնի, դուք ոնց որ այս case-ը handle եք անում։ Այսի ինչքանով է լավ կամ վատ, դա սուբյեկտիվ կարծիք է, ես լիչնը համարում եմ, որ ինկապսուլյացիան որպես տենց ինչ-որ twin princip այդքանը չի կարա դիտարկվի։ Սրա կիրառությունը ես կյանքում նենց չի ես տնդ շատ եմ կոդ գրում, երևի մի 4 տարվա փորձ ունեմ։ Ես կյանքում չեմ տեսել, որ այս սրան կոչվում է setter մեթոդներ։ Setter մեթոդի իմաստն է, որ դու չերես ոնց որ գրում ես set փոփոխականի անունը ու դա մեթոդ է, որը հենց այդ արժեքը set անում է ձեր ուզած փոփոխականին։ Ես կյանքում չեմ տեսել, որ setter մեթոդի մեջ ինչ-որ լոգիկա գրած լինի։ Ասեմ ձեզ ավելին, IntelliJ даже shortcut ունի, որ այդ setter մեթոդն է դու գեներացնեք։ Այսինքն փաստացի, հա getter setter-ն է գեներացում են։ Այդ դեպքում իմաստը որն է այդ set, լավ, դա в общем սուբյեկտիվ կարծիք է։ Բայց սովորեք, որ ոնց որ որտեղ էլ գործի ընդունվեցիք, ինչ էլ արեցիք, եթե Java-ի անունը շոշափեց, setter մեթոդները, setter getter մեթոդները չեք կարող չօգտագործեք։ Setter մեթոդը sense տեսք ունի։ Այս սրա համապատասխան getter մեթոդը ոնց եմ գրում։ Public int get total RAM Փոփոխական ստանում է։ Չէ, դա չի ստանում։ Այս էլ խոսացինք, ադզեց։ Okay, давай։ Setter-ի ու getter-ի անունը, այո։ Չէ, getter-ից հետո բանգծերի մեջ առանց։ Հա, այս սրա է, տես, այսի ես եմ սենց անում։ Արդեն դու մի հատ կասես, Այս Java կոդը ինքը Charge-ի տենց անել։ Ինչ։ Դրա ինչ-որ ինկապսուլյացիայի մեջ դե ինչ-որ հակասություն վերեցի։ Նայ, setter մեթոդը խեն ասում են ինկապսուլյացիան ասում, ոչ թե ասում են։ Ինկապսուլյացիան ասում է, եթե կարող ես փոփոխականը private դիր։ Իսկ դու միշտ կարող ես փոփոխականը private դնես։ Ոնց հասանելիություն ունենաս այդ փոփոխականին, օգտագործես կամ արժեքը փոխես, արա setter մեթոդով։ Ինչի համար, որ քո փոփոխականի օգտագործումը լինի քո ուզած ձևով, ոչ թե օգտագործողի։ Էնկապսուլյացիան ինքը իրանով պրինցիպ է, որը քեզ ստիպում է որպես ծրագրավորող դու օգտագործես դատան, կլասերը, այնց ոնց իրենք նախագծված են եղել օգտագործելու համար, որտեվ այդ public private բան ինկապսուլյացիա դա նաև մեթոդներին է վերաբերվում։ Այսինքն եթե մարդը չի ուզում որ դու square մեթոդը կանչես point utils class-ի վրա, ինքը դրա դեմը գրում է private։ Ու getter հիմա ինչ էի ես ասում եմ, որ եթե
այտենց է, ենթադրում է, որ դու setter մեթոդի մեջ օրինակի համար ստուգելու ես RAM-ը 0-ից մեծ թիվ են տվել, թե չէ։ Եթե չէ, ինչի համար է set անում, չէ։ Բայց փաստացի բոլոր տեղերում getter ես կյանքում չեմ տեսել, որ getter setter-ի վրա բան logic լինի։ Ուրիշ տեղը գրվում logic-ը։ Logic չի գրվում ախպեր, տենց ախպեր, в общем, շատ եմ խոսալու, եթե հիմա բան անեմ։ Փոխական արժեքը մինուսը լինի, ու դու չպետք է սեթի մեջ խոսքի գրես լոգիկա։ Լոգիկան է, իսկ ոնց ախպեր, եթե ուզենաս լոգիկան գրես, setter-ի մեջ պետք է գրես, բայց ես ասում եմ, որ ես կյանքում չեմ տեսել, ու դա նես չի ինչ-որ մեկին տես բեսան պետք է գալու ջագիր։ Դե անիմաստեք դա, Հազարից մի անգամն է, որ կարող է պետք է, դրա համար հա, կարա, պրոստը քո ուզած ձևով է փոխելու։ Օրինակի համար դու որոշում ես, որ քո RAM-ը պետք է մենակ բացասական թվերը լինի։ Մենակ բացասական։ Ասում ես, եթե ստացա, որ էլի սեթի մեջ լոգիկին գրեցի։ ահա։ Հիմա ես ուզում ճարես չի կարելի որ տա մինուս։ Անտրամաբանական բան է, չէ՞ ստացվում ախպեր։ Ասում ճագի եթե user-ը չպետք է տա մինուս, ախպեր անտրամաբանական է թե ակու որ user-ը չտա մինուս, ու չենք ուզում սեթերի մեջ լոգիկա գրենք այդ հարցին։ Նես չի չենք ուզում ախպեր, պրոստը ոչ մեկ չի գրում, ասենք մտածում է որ եթե դու Եթե user-ը -1 է դնում, ինքը իր ծրագրի աշխատանքի ընթացքում սխալ է, չէ՞ ստանալու։ Կգնա կդզի այդ սխալը, դրական թիվ կգրի։ Անիմաստություն է ստացվում ու իմ ասածն էլ է, այդ օբշի լավ է որ դուք էլ եք էդի տենց տենում, որտեվ լիքը մարդս ինկապսուլացիան փաստացի open data բաղկացած է մի քանի բաներից, ասի տես լիրիկա էլի, մի քանի տենց բաներից, գաղափարներից, պոլիմորֆիզմ, ժառանգականություն, ինկապսուլացիա, ու 3 ամենահայտնիներն են։ Դրանցից մենակ ինկապսուլացիան է, որ open որպես թազա բան է ավելացրել, թազա գաղափար է ավելացրել։ Ու ինկապսուլացիան էլ տենում եք, որ այդքան էլ տենց չասեմ իմաստալից չի, բայց այսօրվա դրությամբ արդյուն ավելի չգիտեմ, ավելի քիչ ժամ է ծրագիր կլինի։ Դե կարող է։ Դե կոնկրետ այս դեպքում լոջիկը պետք է։ Սեթրում է կոնկրետ այս դեպքում լոջիկը պետք է։ Դե չես կամաս։ Իմ կարծիքով պետք չի, որովհետև ես մտածում եմ, որ եթե ինչ-որ մեկը այս կլասը օգտագործում է, ինքը կամ ջոգում է, որ պետք է տա -1 չդնի, կամ եթե -1 է դնում, ինքը ջոգում է, որ ինչ-որտեղ սխալ կստանա։ Իրա պրոբլեմն է, այդ սխալը, որ ինքը կստանա, այդ իրա պրոբլեմն է։ Նայ, որ պատկերացնեք ինչ տիպի մարդիկ դաժե ալարում են ինտելիջով գեներացնեն, եթե ես կարողանամ այս մեծ պատոնը փակեմ, դզած։ Էսի Նայեք։ Այսի լավ պրոյեկտ չեմ բացախեմ, մեր գործի տեղի կոդերը ձեզ սուս տալու։ Խոսքի էսի, օրինակ որ նայեք խոսքի user entity class-ը։ Այս class-ը պարունակում է միայն ու միայն fielder, ինքը մեթոդ вообще չունի։ Բնականաբար, եթե իր field-ը private են, setter getter-ներ կա, չէ՞։ Setter ու getter-ները գեներացվում են այս երկու annotation-ի միջոցով։ Այսի լիքը boiler code են սրանք ասում, որ դու գրում ես հավելյալ կոդ, որը կարելի է դրանից խուսափել, բայց այսօրվա դրությամբ նենց է ստացվում, որ դաժե framework-ներ, որոնք բոլորս Java-ի ասպարեզներում տես մեծ մասը մարդկանց օգտագործում է, էլի։ Այդ framework-ները աշխատում են getter setter-ով, այսինքն եթե դու որոշես, որ լավ, ես բեսան Pradvinut-ի ծրագրավորող եմ, ես ին field-ը public եմ դնում, ու getter setter չգրես դրա համար, այդ framework-ը չի կարողանա քո կոդը օգտագործի, որովհետև framework-ը ակնկալում է, որ քո կոդի մեջ բանը private ալնելու ու իր անունով setter ու getter մեթոդներ կան։ Լավ։
Ու վերջի բանը, որ ես ուզում եմ ձեզ այսօր ասեմ, ով կասի ինչն է։ Պետք է շարադրություն գրեք։ Եկեք վերջի բանը սենց լավ նոտայով ավարտենք, հասկանանք մի հատ խիա main մեթոդը հենց այս տեսքի։ Այս մեջին նկարենք ջնջենք։ Ինչ որ մեկը կարա ասի ինչի համար է main մեթոդը, ասած բարձ signature-ով։ Պետք է public լինի ինչի համար։ Այսինքն ինքը իր մեջ կարող ստանալ բան, որ իրանից դրսի կլասներից պետք է ինֆորմացիա ստանալ, ասած կարող է այս շփոթից եմ ասում։ Բայց իմաստն է, որ ինքը դրսի կլասների բան է։ Իրան աշխատացնող ով է։ Այդ ի լավ հարց է տալի, ով է main-ին աշխատացնում։ JVM-ին main-ին աշխատացնում է մի հատ կլաս, որը փաստացի այս main-ը առաջի բանը չի, որ օրինակ ի տարբերություն C++-ի ծրագիրների, որտեղ main-ը հենց ամենաառաջի ֆունկցիան է, որը կանչվում է ծրագրի աշխատանքի ընթացքում։ Java-ում դա main-ը չի։ Java-ում լիքը բան է տեղի ունենում, մինչև ձեր main ֆունկցիան կանչվում է։ Ու այդ ով որ կանչում է ձեր main ֆունկցիան, ինքը բնականաբար գտնում է լրիվ ուրիշ package-ում, լրիվ ուրիշ վիճակներով նստած։ Դրա համար պետք է main-ը public լինի։ Այդ հասկացանք։ Խիա void։ Ինչ վերադարձնի, կամ որ վերադարձեց այդ կանչողի ինչին է պետք, JVM-ն է կանչը։ Անունը խիա main, որովհետև main պետք է լինի, դա պետք է ինչ-որ որոշված բան լինի։ Այ հիմա հարց խիա static։ Ով պատասխանեց 5 ստանում այսօր։ GVM-ը ինչին է պետք main-ի օբյեկտը։ Ճիշտ է։ Որտեղ այդ ուրիշ ստատիկ է, հա։ Բացի նրանից տարջան, որ այդ JVM-ի ինչին է պետք, իրական JVM-ի չէ կանչողի ինչին է պետք քո օբյեկտը, բացի դրանից դու կարող ես խոսքի main-ի մեջ դու ես ծրագրավորող ես ախպեր, գրել ես public main, որոշել ես, որ քո main-ը սարքելուց պետք է մի հատ int a տանք ես, միշտ։ Ով ինչ ուզում անի, այս main int an պետք է քեզ տան։ Ինչ որ թիվ պետք է տան կոնստրուկտորով new անելուց։ Կանչողը ինչ իմանան, դե կոդի մեջ hard code արածա, չէ, որ կգնաս կկանչես այս քեզ տված կլասի մեջի main ֆունկցիան։ Ինչ իմանան, որ այդ կլասը սարքելու համար քեզ մի հատ է պետք է int a, ու ինչ իմանան այդ int a-ի հետ ինչ են անելու։ Պատկերացրիք ժող։ Մարդ կա, որ չպատկերացրեց։ Մի հատ ասել։ Ինչ որ միտեղ Java-ի կոդերում գրածա public, չէ, գրածա ոսկի class runtime օրինակի համար։ Էսի այն class-ն է, որը աշխատում է մինչև քո main-ը։ Դες լիքը class-ներ կան, ինչ որ միտեղից քո class-ը երբ որ load-վեց, ասում են main.main։ Հիմա նայ, էսի կարող ես դու գրես նրա հաշվին, էսի կարա աշխատի նրա հաշվին, էսի պատկասը գրած կոդ է։ Էսի երբ որ քեզ JDK-ը դու քաշել ես, էսի մեջը գրած է եղել։ Էսի դու կարաս գրես նրա հաշվին, որ էսի ստատիկ է։ Եթե main-ը ստատիկ չլներ, դու ստիպված պետք է սարքեիր main-ի օբյեկտ, չէ, main-ման հավասար է new main ու main-ի վրա կանչեիր էտի։ Տարոն ասում է, ինչին է պետք է այս կլասի մի հատ էլ բան instance սարքես, որ այդ մեթոդը կանչես։ Իմ ասածը զուտեն է, որ դու կարող ես դաժե չկարանաս այդ instance-ը սարքես, որովհետև օրինակի համար քո կոնստրուկտորը ինչ որ պարամետր է ուզում։ Էսի այս կոդի կտորը JVM-ի մեջ չէ, Java կոմանդան որ կա, այդ Java կոմանդայի մեջ hard code արած է։ Դու Java-ին տալիս եք ինչ որ կլասի անուն, չէ։ Այդ թե ոնց է աշխատում, ինքը պրոստը վեկալում է այդ կլասի անունով կլասը գտնում load-ում է memory մեջ, դնում է perm-գենում metaspace-ում։ Ու դրա վրա main մեթոդն է, main ֆունկցիան է կանչում։ Լավ։ Հիմա ու բացի նրանից, որ ինքը կարա argument ստանա, բացի դրանից կոնստրուկտորը կարա լինի private։ Բնականաբար չես կարա այս կլասի instance ստանաս։ Դրա համար պետք է քո main մեթոդը ունենա հենց այս signature-ը։ Նու այս string args-ի իմաստը է, այս args-ը գիտեք вообще ինչ է։
Ոնց ենք այդ արգումենտները տալի։ Առանց intelligence ենք այդ արգումենտները տալի։ Եկեք փորձենք աշխատացնենք։ Ես պրոստը այդ args-ը տպեցի կոդի մեջ։ Ասում ենք Java-ը նախ compile ենք անում։ Հետո ասում ենք Java main, ուստեղ ասում ենք արգումենտները։ Օրինակի համար flower, fox, gray։ Հենց args զանգվածը արդեն պարունակում է 3 հատիկ string, որոնք ունեն flower, fox, gray արժեքներ։ Ու որտենց խորանակ հենց string-ը շատ ճիշտ ընտրված տիպ է, որովհետև ցանկացած բան, որ դուք այստեղ կտաք, ինքը string-ը միակ տիպն է, որը ցանկացած բանը կարա բերվի այդ տիպին։ Օրինակ, որ int գրեիք, մարդը կարող է գրել flower ու սաղ ծրագիրը վարի գներ։ Flower-ը չէր բանում, ինչ կտար։ String-ի տեղը չէր փաստացի, մեկ է կարար string-ի, ասենք, պապանելն, char sequence-ներ, բայց ոչ մի լավ։ Երբ որ չենք տալիս արգումենտ։ Ու մենք կանչում ինքը ինձ ինկրեմենտ արած, որ պետք է ստանա string-երի մասը, չէ՞։ By default, այսինքն ինչ որ արժեք չէ ինքնականություն։ Էլի այդ կոդը, այդ ամեն ինչը ինքը null չի։ Դե պատ նայ, էդի գրածա Java կամանդայի մեջ, Java կամանդան ստանում է քո input արգումենտները։ Հիմա ըստեղ օրինակ Java կամանդան ունի 4 հատ input արգումենտ, էդի main-ն է, էդի flower-ն է, fox-ը ու gray-ը։ Եկեք sense բան գրենք, էլի։ Java կամանդան ես հենց հիմա սարքեցի մի հատ սկրիպտ։ Անունը Java։ Ասում եմ Java main 6։ Սենց եմ ասում Java main 6։ Այս Java-ն իմ սարքած ծրագիրն է։ Ինքը ունի երկու հատիկ արգումենտ, ես հենց նոր սարքեցի այդ Java-ն։ Ինքը ունի երկու հատ արգումենտ, մի հատ main, մի հատ 6։ Ու ինքը տպում է այդ երկու հատ արգումենտը։ Ոնց է вообще ինքը get անում այդ արգումենտները, պրոստը գրում ես $1, $2, այսի քեզ վերադարձնում է այդ index-ով տված այդ արգումենտը։ Հիմա Java կամանդան, այդ որ JVM-ը աշխատում է, պրոստը վերցնում է այդ ամեն ինչը իր մեջ մտ հավաքում է ինչ-որ միտեղ, իր գործն է անում, լրիվ գործը, որ պետք է մինչև քո main-ը կանչելը աներ։ Ու քո main-ը կանչելուց ասում է այս արգումենտները ոնց որ մի հատ զանգված է սարքում, ախպեր խեմ այսքան բան անում։ Պատկեսը էս է այդ կոդը։ Class runtime։ Մտ սարքում են string-երի զանգված args-ը, վասարա new string-երի զանգված, այն քո տված արգումենտների չափով։ Հետո մի հատ արգումենտներ դու ուժե իրենց կոդի մեջ ունես ճոգում ես, մի հատ իրենց վրա for-ով ֆռում ես, որ սաղ լցնես այս զանգվածի մեջ, ու հետո ասում ես main-ը կանչի args-ով։ Քո args-ը կարա դատարկ լինի, այդ նշանակում է, որ քեզ input արգումենտ չեն տվել, բայց null չի լինի։ Որովհետև էդի հավաքողը իրար մեջ արդեն սարքում է քո համար զանգված, ինքը պրոստը մեջը ոչ մի բան չի դնում, որովհետև դու չես տալի։ Իրենք չեն ճոգում ես անիմաստ կլեն նայել, եթե ոչ մի արգումենտ չկա, ուրեմն null փոխանցենք, եթե արգումենտ կա, սարքենք թազա զանգված, զանգվածի մեջ դնենք այդ արգումենտը ու փոխանցենք։ Ամեն դեպքում այդ զանգվածը սարքում է։ 16
4 րոպե ունենք, հա, այս էլ եմ ուզում ցույց տալ։ Եկեք ես էլ ասեմ, այսօր իրականում որոշ բաներ կողքից եմ ասում, որ բացեր լրացնենք, ես զուտ վստահ եմ, որ ասել եմ, դուք էլ դա գիտեք։ Օրինակի համար այս package private utils class-ը այս package keyword-ը նրա համար է, որ դուք ասեք, ձեր class-ը որ package-ում է գտնվում։ Package-ի անունը, որում ինքը գտնվում է, պետք է համընկնի n folder-ի անունի հետ, որտեղ գտնվում է ձեր get.java ֆայլը։ Այսինքն, եթե այստեղ գրել եմ package-ը package1, այդ նշանակում է, որ իմ այս class-ը get.java ֆայլը ֆիզիկապես գտնվում է ինչ-որ package1 անունով folder-ի մեջ։ Լավ։ Ու մեկ էլ հա import-ից պետք է խոսայի։ Import-ն էլ սենց է արվում։ Գրում ենք import, գրում ենք package-ի անունը, որտեղից որ ուզում ենք import անենք, get-երով ենք բաժանում, եթե շատ package-ներ կան, ու վերջում գրում ենք get բանի անունը, class-ի անունը։ Բացի դրանից կարող ենք package-ների անուններից հետո գրել ոչ թե package, ինչ կատարվեց։ Այս բան չէի տեսա։ Package-ի անունը ու get-ը դնելուց հետո կարանք դնենք այս asterisk-ը, ինչ են ասում սրան։ Աստղանիշ։ Աստղանիշը կարանք դնենք, այսի կոչվում է wildcard։ Ինքը import անում ամեն ինչ է package-ի մեջ գտնվող։ Բացի դրանից կա երրորդ ձևը import-ի, երբ որ մենք ասում ենք static import։ Import static, այսի նշանակում է import արա հենց կոնկրետ static member-ը։ Օրինակի համար package private utils մեջը մեծ foo մեթոդ կար հիշում եք։ Ասում եմ, որ ես ուզում եմ հենց foo-ն import անեմ։ Ու դրանից հետո static չի պետք է instance սարքես, այսինքն class-ը պետք է import անես, այնա խես գրում այտենց։ Չէ՞։ Նորից ասեմ։ Ես ինչ եմ վերջին, իսկ եթե դա foo մեթոդը static չլինի, եթե foo մեթոդը static չլինի, դու պետք է instance սարքես, չէ՞, որ կանես իրան run անես։ ստեղ այսինքն։ Հա, որտեղ որ import ես անում, չէ՞։ Այնա Մենք հենց սարքես մեթոդ class-ը import արա, new արա իրան, վրան է կանչի մեթոդը։ Մեթոդը իմաստ ունի import անելու նրա համար, որ դու կարաս իրան այսպես գրես արդեն։ LDM-ի class-ի անունը չգրես, եթե ինքը static մեթոդ է օրինակ։ Քեզ կարող static import անես, որովհետև static member-ի համար քեզ class-ի instance պետք չի։ Դու կարաս class-ի անունով անես, դա C++-ի բանն է, ընդ այդպես alias դնելու տարբերակներ կա էլի։ Պատկերացա foo-ի վրա alias-ս դնում, որ դա package private utils-ի foo-ն է։ Խոսքի sense բան կարաս ունենաս։ Խոսքի սրա անալոգը ջոգիր, այս foo-ն կանչելուց պետք է այս foo-ն կանչվի։ Ну, բնականաբար sense չի արվում, այսի հենց պրոստը static import ալնում, բայց կարաս sense պատկերացնես։ Իմաստը ոնց որ ավելի կարճ գրելն է։ Ու տանջող։ Ես էլ ասելու բան չունեմ, եթե հարցեր ունեք։ Մատ գլոբինգ հետո office։ Սկզբից գլոբինգ հետո office։ Գլոբինգ։ Ուրիշ հարց։
Essa կգրեմ արդեն։ Շնորհայր։ Պարտադիր։